Աստված հավատարիմ է։ Դեյվիդ Վիլկերսոն, օր հոկտեմբերի 3։ Թշնամու ստերը։ Մեր փորձությունների ժամանակ սատանան մեզ մոտ է գալիս սուտ խոսքերով։ Դու շրջապատված ես և ելք չունես։ Քեզանից ավելի մեծ ծառաներ ընկել են ոչ ավելի վատ պայմաններում, քան սա։ Հիմա քո հերթն է հանձնվելու։ Դու ձախողվել ես, հակառակ դեպքում չէիր անցնի այս ամենի միջով։ Քո հետ ինչ-որ բան այն չէ, և Աստված շատ դժգոհ է։ Իր փորձության մեջ Եզեկիա թագավորը գիտակցեց իր անօգնականությունը։ Թագավորը հասկացավ, որ ինքը զորություն չունի կանգնեցնելու իր վրա հարձակվող ձայները, հուսահատության, սպառնալիքների և ստերի ձայները։ Նա նաև գիտեր, որ անկարող է ինքն իրեն փրկել, ուստի օգնություն խնդրեց Տիրոջից։ Աստված պատասխանեց Եզեկիային, ուղարկելով Եսայի մարգարեին հետևյալ խոսքերով. «Տերը լսեց քո աղաղակը։ Հիմա ասա սատանային, որ կանգնած է քո դռանդ մոտ, որ դու կընկնես, դու կշրջվես և կվերադառնաս այն ճանապարհով, որով եկել ես»։ Եզեկիան գրեթե ընկավ թշնամու խորամանկության ծուղակը։ Նույնը կատարվում է այսօր հարձակման ենթարկված անթիվ քրիստոնյաների հետ։ Եթե մենք չդիմադրենք սատանայի ստերին, եթե ճգնաժամի ժամանակ չզորանանք հավատքով, աղոթքներով և Աստծո փրկության խոստումներով, սատանան կկենտրոնանա մեր տատանվող հավատքի վրա և կուժեղացնի իր հարձակումները։ Եզեկիան քաջություն առավ իրեն տրված խոսքից և կարողացավ առանց վարանելու ասել. «Սատանա, դու ոչ թե հայհոյեցիր ինձ, այլ դու Աստծուն ստեցիր։ Իմ Տերը կազատի ինձ, իսկ քո հայհոյանքի համար դու կկրես նրա բարկությունը»։ Աստվածաշունչը մեզ պատմում է, որ հենց այդ գիշեր Աստված գերբնականորեն ազատեց Եզեկիային և Հուդային։ Եվ եղավ, որ այն գիշերը դուրս եկավ Տիրոջ հրեշտակը և զարկեց ասորեստանցիների բանակում 185,000, և երբ որ առավոտը վեր կացան, և ահա բոլորը մեռած դիակներ էին։ 4 Թագավորաց 19:35 խոսք։ Հիսուս Քրիստոսի թափված արյան միջոցով մենք արդեն հաղթանակ ունենք յուրաքանչյուր մեղքի, գայթակղության, պայքարի և թշնամու ստերի դեմ։